Հաղթական երգով դե գնանք բարով Եղբայրներ հայրեր շարքերում կանգներ Գնում են կռիվ դե գնանք բարով Հովը սարերի քաչ մարդիկների ոգով Կմնա սավետ կանգում արձակ Դժվար պահեր Եկան ու անցա Լասի հետ մանկան Ու շողաց մի պա Հերվում երագույն Մարդիկները կաչ Դուն էին դառնում Հովը սարերի Կաչ մարդիկների Մարդիկների ոգով կմնա սավետ կանգուն Արցախ դու իմ տուն Երկը իմ սրտի մորը սաղոտքի ձայնով Համբարձվեց հոգիդ վիրավոր գնա
Yeah.
sai la votisimos. Alleluia orte, la luciuna menețul, e un tocuit bun, e că o aduceam la varo. Sărbuc, ave taranis, Iisusi, Hristosi, ora scopa nu, parte se raspas mer plus mă, da se asfas. În mer, Iisus, Hristos a se, ca uțiun tolunțes, ca uțiun simtamțes, poți vorbesc așcară ta, dam ieses. Միխրովեսին սիրծեր եւ մի զանգիտասեն լվայքսի ասածից ձեզ թե ես երկամ արհայր եթե սիրեք սիսապա ուրախ լյալ է ձեր թե ես արհայր երթամ ձի հայրի մեծ է քանզիս եւ այժմ ասածից ձեզ մինչեւ եղյալ ձի օր ժամ լինի ձի հավա ասենք իմենի Gero Zahem Genakara Nasreşta Katsor Yeno Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեզ, որ երկինս է սուրբ եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, եղիցին կամ քո, որպես հետքինս եւ երկրի, ըսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր եւ փող մեզ, պարտիս մեզ, որպես եւ մեկ թողունք մեր օծ պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիած մեզի չարեն, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, հավիտենից ամեն. Սիրելի ներկաներ, այո, ամեն մեկս ժամանակավոր ենք այս կյանքում, եւ ամեն մեկս լույս աշխարհ գալով կարծես թե ունենում ենք ներքին առաքելությունը, որին կոչված ենք, եւ կարծես թե նաեւ այդ առաքելությունը ավարտելով ավարտում ենք նաեւ մեր երկրային կյանքը. Այո, տարիներ կան, թվականներ կան, օրեր կան, որոնք որ գալիս եւ անց են կենում, բայց օրեր կան, թվականներ կան, որ դրոշմվում են մեր մեջ, իբրև հիշարժան օրեր,
Hai să nu ofer vor vera crețin ofer vor tesan. Ierco azar xant vacană. Dacă vin vor cam vor ire capren, ire smeg aprenu e naiev. Erosagan ca aparov na atacvat. Ner haior piaț, hochinera, evident fișata cu sună. Mencai sor vocce. Mai dar na lui în ceam portă, jamanaki holovuitum. Այս այն մարդիկ, որոնք որ կարողացան գնահատել հայրենիքի, զինվորի, բանակի դերը իրենց կյանքում և մանավանդ իրենք կոչվեցին այդ առաքելության, իրենք ոսկե դարերով իրենց հիշատակությունը ամրագրեցին ազգային կյանքի պատմության մեջ։ Գիտակցված մահը դա անմահությունն է։ Ամեն մեկիս գերակա առաքելություն այս կյանքում հանդերցիալ կյանքին հաղորդ լինելն է։ Իսկ ցանկացած մարդ, որ իր կյանքը ընծայել է հայրենիքին, արդեն իսկ հոգու փրկության գաղափարին է հաղորդ, որ խաղաղություն լինի դավիթի օգնությամբ և բոլոր այն մեր հայ զինվորների, սպաների և կամավորներին, որոնք այոք գիտակցաբար դարձան պաշտպանը մեր հայրենիքի, մեր ազգի, մեր եկեղեցու, դերը պահապան լինի բոլորին, հավերժ խաղաղություն իր անմահ հոգու, լույսի բաժինը դառնա։ Հավասարությունը դեպի աջ Azad! Արգելի հոգևոր հայրեր, սիրել միրեն կաներ առազապտը զինվորականներ, այսօր հետատեղի ունենա Արցախյան 44-օրյա պատերազմից ծնված Դավիթ Աթիկի Ավոյանի նվիրված ուրց ցերեկույթը, ընտրենք մեր հոգևոր խորը աղօթքով և հանգստի հավակարքով անստացնենք եմ ինչ հայր մեզ, որ երկինս ես, զուր եղիցի անումքո, եկես է արկայությունքո, եղիցինք ամքո, որպես երկինս և երկրի, ըսաց մեր հանապան զոր, դուր մեզ այսուր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ, թողում մերոց պարտապանած, Եմ մի տանիրս մեզ ի փորձություն այլ փրկիած մեզ իչարը, իքո յարկայություն և զորություն և պարք Հավիտյանը Սավիտենից, ամեն։ Հավսար, գաս, հանուս Սերժանտ Դավիթ Աթիկի Ավոյանի, հայրենիքին մատուցած բացառիկ ծառայության, անձնազոհության և թափածարյան, երդվում են, սեփական հավատարմությամբ, այս հետ լինել հայրենիքի, Պատվի զինվոր և պաշտպան։ Արժևորել ինձ վստահված։ Մեծագույն հարստությունը։ Շարունակել ձեր սկսած։ Հայրենիքը պաշտպանելու արդարացի գործը։ Ինձ հայրենիքիս։
այսօր ամենքս միասնաբար մասնակից եղանք, ապրումակից եւ աղոթակից եղանք կարևորագույն միջոցառման, պատարագի, հոգեհանգստի եւ երթման արարողության։ Ընդհանրապես Արցախյան երկրորդ ազատամարտում մենք կորցրեցինք բացառիկ արժեքներ, ինչպիսիք են Աստվածաստեղծ, Աստծո պատկերը եւ նմանություն ունեցող հերոսների եւ Աստվածապարգև պատմական հողակտոր։ Այս ծանրագույն կորուստների հետ միաժամանակ մենք ունեցանք մեծագույն ձեռքբերումներ։ Մենք ունեցանք մեր հերոսների շնորհիվ գիտակցված եւ խոնար հպարտություն։ Մենք ունեցանք եւս մեկ ինքնության ճանաչողություն։ Մենք ունեցանք լույս եւ ավելացրեցինք Աստվածային մեծագույն առաքինությունները՝ հույսը, հավատը եւ սերը։ Մեր հերոսներից յուրաքանչյուրը՝ Դավիթը եւ իր ընկերները, մեծագույն լույսեր եւ հույսեր են, որոնք ավելացան մեր կյանքում։ Ստեղծված իրավիճակում մեզանից յուրաքանչյուրը, մշտապես հիշելով Դավիթին, իր ընկերներին, կոչված ենք ամուր լինելու, ուժեղ լինելու եւ լավատես լինելու։ Թող Աստծո ամենազոր աճը հովանի լինի Դավիթի ընտանիքին, մեր հերոսների ընտանիքին, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտելի։ Երկնքի մեջ լուրտ ու անամբ, հայոց ավանդական ու հին հողում իր պետական շուքով ու վերությամբ մեր պետական դրոշն է փողփողում։ Օծված են ավախ իր մեծ արևով, կանգնած են մեր տենչի լույս գագաթին, այնքան բարձր է, որ իր որսորդ թվով ասես քսվի պիտարարատի։ Այստեղ են սրտից մեջ իմ աշխարհի, այստեղ նոր ոստանում իմ հայկական ծփում են աշնչից բարձունքներին և ծփում է շնչից հավերժության։ Հանուն մեր հայկի անուն պաշտպանության և հարատևման Հայաստան աշխարհ քեզ համար է մաղթակալել։ Տարերն առնոտ և սևավոր ու գույներով վառ նկար է հաղթանակած հայկերուշ։
լսիր անվանականչ, շարկային հոգսե բարամի Աթոյան, Սերժանտ Բորիս Գարեգին Անվիտիսյան, շարկային Խաչատուր Ժիրայրիթ Հադելոսյան, շարկային Գևոր Կարոմի Թորոսյան, շարկային Արմեն Արթուրի Հակոբյան, շարկային Թաթուկ Գորի Մխիթարյան, ներկա, շարկային Դավիթ Աթիկի Աղոյան, ընկել է հերոսի մահով, հանուն հայրենիքի պաշտպանության եւ ազգավարության համար մղվող մարդու, մարդ քաջի, համեր, մարդ, Սերժան Գրիգոր Մկրտչի Հակոբյան, մասնակցել է 44-օրյա մարտերի, համ մահացել է հոկտեմբերի 7-ին, մարդ քաջի, համեր, մարդ. Գնացին ու պայքարեցին, գիտակցված մահն անմահություն է կարգախոսով էին առաջնորդվում, նրանց քիչ գարուններ տեսան, բայց միայն իրենց գարուններն ավելի վեհ են, քան մեր ամբողջ ապրածը, հարդինի ներկեր ներկաներ, մեր հերոս որդիների, եղբայրների, ընկերների, ցերեկույթին նվիրված միջոցառման մասնակիցներ, խնդրանքս է, որ այսօր բոլորս հոտնկայս
Եվ այնքան բարձր ծափահարենք, որ մեր ծափողջությունները հաղթանակի թմբուկի պես հասնեն երկինք, կացարանն ու բնակավայրը մեր քաջած վրիժակ հոգիների։ Նրանց ովքեր այլևս հավերժ դար են պիտի պահեն, փակ նրանց ովքեր սահմանները դեռ անսաս են պիտի պահեն, խոնարհում հայոց մայրերին անգին, որ արծիվ տղերք են տվել մեր ազգին, այսքան դատարկությունից ու հոգու ցավից դեռ չի ստացվում լիարժեք ապրել, բարձրաձայն խոսել, ժպտալ, արարել կամ ծափահարել, իսկ եթե ծափեր միայն ձեզ համար մեր հերոս տվեր, այն էր սրբացած, ձեզ բյուր փակ պատիվ, խնկարկում աղոտք ձեր հոգիների լույս խաղողության հանգստի համար։ Երկնքից անվերջ մեզ հսկող պահող ու լույս պարգևող այն բոլոր աստղաբոլին խոնարհում խորին, որ առաջ մնաց գիտակցված հոգու պայքարը ու հաղթանակի էջեր բանալու աննկուն կամքով ու երազանքով։ Արգելի հայրենակիցներ, սիրելի որդեգորույս մայրեր, հարազատներ, եկեք մեկ ժոպե լրությամբ արգենք Արցախյան բոլոր պատերազմներում նահատակված մեր հայրենակիցների հիշատակը։ Ընդունակ եւ տարբերվող աշակերտեր, սիրված ուսուցչական կոլեկտիվի, շրջապատի եւ համագյուղացիների կողմից։ Աշխատասեր էր, ֆիզիկապես ամուր եւ ուժեղ։ Միևնույն ժամանակ ըմբռնող ու հասկացող, մեծերին լսող, հարգող, փոքրերին զիջող, տակավին դերահաս, բայց ճիշտ ու սխալը տարբերով, միշտ թույլերի կողքին կանգնած, իր իմացած մարդուն անմնացորդ նվիրվող ու թիկունքին կանգնող ազնվորություն էր Դավիթը։ Ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետության ասկերանի շրջանով տեղակայված զորամասերից մեկում, հրամանատարությունը հաշվի առնելով
Դավիթի ֆիզիկական եւ մտավոր ունակությունները նրան է վստահել հետախույզ դիպուկահարի բավականին դժվար եւ պատասխանատու, բայց միևնույն ժամանակ պատվաբեր եւ հերանակարային մասնակցություն։ Դավիթը ծառայության 9 ամիսների ընթացքում օր ու գիշեր ջանք ու երանգ չխնայելով սովորեց, պատվով հանձնեց ամբողջ քննությունները։ Վերջինիս ցուցաբերած արդյունքները հատուկ ուշադրության ստացան հրամանատարության կողմից եւ հրամանատարությունը անհրաժեշտություն համարեց Դավիթին ուղարկել մասնագիտական գրացուցիչ դասընթացների, որը հետագայում են ավելի կբարձրացներ Դավիթի մարտական պատրաստվածությունը։ 2020 թվականի օգոստոս ամսին հետախուզական գումարտակը տեղակայվում է Արցախի Հանրապետության Հադրութ քաղաքում եւ բնականոն կերպով կազմակերպում ստորաբաժանումների մարտական պատրաստականություններն ու պատրաստությունը, պատկերացում անգամ չունենալով մոտալուտ պատերազմի օրենսդրո անհանգստացնող վտանգի մասին։ 2020 թվականի սեպտեմբերի սկզբներին հետախուզական գումարտակը իր պաշտոնության շրջանում նկատել է Շամում զինտեխնիկայի եւ մարդուժի սիստեմատիկ ուտակումներ եւ ամենօրյա զեկույցներով տեղեկացնում էր ըստ վերադասության։ Քանի որ առաջին անգամը չէր եւ սովորական էր հակառակորդի նման գործելավոճը, տղերքը շարունակում էին բարձր մակարդակով իրականացնել իրենց մարտական ծառայությունը, որոնցով ուրախացնում եւ խաչելելու էր Դավիթը իր գյուղական տղային բնորոշ միամիտ ուժերով, 180 հատուկ պատվախնդությամբ եւ պատասխանականությունների օրինակելի կատարմամբ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին մեր տարավոր թշնամիները երրորդ անգամ փորձեցին վերջնականապես մեր ջնջել պատմության գրքից, սակայն մեր զինվորն ու սպան կամավորն ու հոգևորականը, բժիշկն ու շինարարը, բանվորն ու մտավորականը նորից սկանգնեցին հայրենիքի փրկության ճանապարհին, ու հենց այդ ճանապարհին էր նաև հետախույզ դիպուկահար Շարքային Դավիթ Հատիկի ավունը։ Հետախուզական վաշտը պատերազմի առաջին իսկ օրերից մասնակցել է Հադրութի պաշտպանության համար մղվող մարտական գործողություններին, հետ մղելով հակառակորդի գերողները մի քանի ուղություններով։ Հակառակորդը մեծաթիվ կորուստների գնով ի վերջո կարողանում է գրավել թութակ բարձունքը, որտեղից հնարավորություն ուներ հրետանային և ռեակտիվ կայանների օգտագործման հարվածներ հասցնել մեր պաշտպանության հենակետերին։ 2020 թվականի հոկտեմբերի 11-ին հետախուզական վաշտը, որի կազմում էր նաև Դավիթը, խնդիր է ստանում հակագրով իրականացնել մեր համար կենսական և ռազմավարական նշանակություն ունեցող թութակ բարձունքի ուղղությամբ, չեզոքացնել հակառակորդին, գրավել բարձունքը և անցնել ամուր պաշտպանության։ Հակառակորդի ինտենսիվ հրետակոծության և հետևակի կարգի ճնշման ազդեցության տակ տղերքին հաջողվում է ծածուկ մոտելալ բարձունքին, անմիջական մարտի բռնվել և ստիպել հակառակորդին մեծաթիվ կորուստներ տալով փախչել։ Բարձունքը գրավելուց հետո Դավիթին են ձեռվում Հայաստանի Հանրապետության դրոշը ծածանելու պատիվ։ Վաշտը լցվում է պաշտոնական հենակետերին, ինժեներական և կրակի համակարգերի ստեղծման աշխատանքներին։ Նույն օրը, ժամը 17:00-ի սահմաններում, հակառակորդը նորից է սկսում հակագրողը միաժամանակ հրետանային և օդային հարվածներ հասցնելով թութակ բարձունքի, որի արդյունքում 17:30-ի սահմաններում հետախույզ դիպուկահարը ստանում է կյանքի հետ անհամատեղելի բեկորային վիրավորում։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Շարքային Դավիթ Աթիկի Ավոյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Եկեք դիտենք Դավիթ Ավոյանի կյանքին պատմող մի տեսանյութ։ Դավիթ Աթիկի Ավոյան, ծնվել 2001 թվականին Արագածոտնի մարզի Զարինջակերում, 2019 թվականից ծառայել է Ասկերանի զորամասում որպես հետախույզ։ Ոսովի դեմ կռվել է առաջնագծի ամենաթեժ կետերում։ Ընկել է անուն Հայրենիքի Հադրութի ճանապարհին վերջին զարմանալով հոկտեմբերի 11-ին։ Տղերքը չի
Să dăm formă aici.
Tu, chiar dacă apreci,
Երես պիտի հանդիպեք հետևյալ ճշմարտությանը։ Ժողովուրդները նախ եւ առաջ իրենց ամենանտիր որդիների արյունով են սրբում իրենց երկիրը եւ ապա այդ սրբացած հողի վրա բարձրացնում շենք իրենց անկախության։ Մայրերի ափի մեջ պիտի փնտրել ազգերի ճակատագիրը։ Տկարության եւ կեղծիքի դեմ սկսած այդ պայքարի մեջ մենակ չես դու, հայ երիտասարդ։ Դու պիտի ունենաս քո մեծ ու վճռական զինակիցը, հայ մայրը։ Ինչպիսի աստվածային հաճույք մարտնչողի համար լսել հրախուսիչ ձայնը հայրենակրոն մոր, ով չգիտի, թե ազգային տագնապների օրերին, երբ հայրենասերորեն կբավախի տառապող կնոջ սիրտը, կորած չէ դեռ ամեն հույս։ Մեկ էլ հիշենք, ասում է գալիական պատմությունը, հիշենք, թե մեր հայրենիքը ծնված է մի կնոջ սինքից, նրա սիրուց և արցունքներից, այն արյունից, որ նա թափեց մեզ համար։ Մոր ազդեցությունը որպես դասիրակչուհին և հոգևորիչը, մարտնչող սերունդների, նրա հրաշագործ ազդեցությունը այն ժողովուրդների համար, ինչպիսին է մերը, կմնա միակ լծակը, որ պիտի բարձրացնի և մեր ազգային դատը, որի ծանրությունն այսօր սարսափեցնում է միայն անհայրենասերներին։ Բնությունը, ասված է, կնոջ ձեռքով կգրի տղամարդկանց սրտի մեջ, ահա թե ինչու հայ կինը պիտի դառնա հայրենապաշտության տաճարի վեստեյան կույսը նշանակված անշեջ պահելու նրա սրբազան կրակը։ Իդեալ մայրեր ունենք, երջանիկ հայրենիք ունենալու համար։ Այլապես, քանի դեռ հայրենաշունչ մայրը կմնա որպես բացակայող աստվածություն հայ ընտանիքների համար, թուրքը պիտի շարունակի իր արնոտ խրախճանքը մեր սեփական հայրենիքում։ Կան ժողովուրդներ, որոնք դեռ հեռու են անկախության և քաղաքակրթության բարիքները վայելելու բախտից, որովհետև կնոջ ազդեցությունը տկար է նրանց մեջ։ Մի ժողովրդի բարքերը գովելի թե պարսավելի կախում ունեն մայրերից, մայրը միշտ էլ իր հոգուց մի բանը տեղափոխում իր զավակների կրծքի տակ։ Ոչ իմաստասերներ, ոչ էլ թագավորներ օգնության կաչեք մայրենիքին,
այլ միայն մայրական ազդեցություն։ Կկասկածեմ այն մոր հայրենասիրության մասին, որի զավակները հայրենասեր չեն։ Կողպամ հայրենասիրությունն այն ընտանիքների, որոնք հոգևոր հայրենիքի մանրանկարը չեն։ Կգարշեմ այն բոլոր հայրենասիրությունից, որոնք դեռ թուրք են խոսում։ Թրքախոս հայ, հայրենասեր, լավ է համար քան թրքախոս լինել։ Սպարտան կհասցներ հայրենապաշտ և անդերստյուղ մարդիկ այս, որովհետև մայրերի ցանկությունն էր նման սեր ունեցել հայրենիքին։ Կյանքի ընկեր ընտրեք կանանց, որոնց կապը արյուն լիներ, որոնց ծնունդը հերոս և վիճակ, հայ կինը, սրա միջոցով հոգեփոխենք հայ ընտանիքը, այդ վերջինի միջոցով հայությունը, սկսենք հայ կնոջից, աշխատենք անդուն, մինչև որ սրա կաթը դառնա հայրենապաշտության սրբազան կաթը, հայրենապաշտորեն դասյարակենք հայ կնոջը և նրան թողնենք մեր մատաղ սերնդի դասյարակության գործը, հայ կնոջ միջոցով դարձի և զգացության հրավիրենք հայության ազգայնորեն տկարացած տաները, նրա պաշտպանությանն ու գուրգուրանքին հանձնենք մեր մայրենի լեզուն, երագույնը, անկախությանն ու ասիսը, սրբությունները մեր ցեղի, ապագան վտանգված մեր որփախնամ ժողովուրդը, մեկ էլ կրկնենք չկորչելու համար հրամայողաբար պիտի դառնա արիադավան և արիախնամ, հայ կնոջից սպասենք հոգեբանական այդ հրաշքը, և ահա այստեղ են Դավիթի և Գրիգորի արյուծածին մայրերը, որոնց որդիները ավելորդ դարձին Հայաստանը պաշտպանող արեսական ամրությունները։ Հարգելի հավաքածներ, եկեք բոլորով միասին դիտենք հին օրերը երգի ֆիլմից մի փոքրիկ տեսանք։
ով կշարունակի գովերքը առյուծածին մայրերի, ով հայոց մայրեր, կատարում է շարքային Էդգար Գրիգորյանը։ Oh, man.
Այստեղ եմ ուզում հրավիրել քարոռիա պատերազմի մասնակից քաղաք Երևանի թիվտաս գրադարանի տնօրեն ռեժիսոր Զեփյուր Սարդարյանին իր հեղինակային երգով։ Ողջույն իմ անչափ սիրելի Զարինջա համայնք, խոնարհում ես բոլոր հերոսների ընտանիքներին և անչափ շնորհակալություն մայոր Հայկ Վարդանյանին այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար։ Շնորհակալ եմ, սիրելի Հայ։ Անկեղծ ասած, երբեմն բառերը անզոր են դառնում, և դու դառնում ես շատ փոքր մարդ, շատ էժան, շատ հասարակ։ Մեկ-մեկ ասում եմ, ապրում ենք ու պիտի այնպես մարդավայել ապրենք, որ երկինք նայելու այդ պատիվը ունենանք։ Տղերք, մենք գլխի կոր ենք, մենք գլխի կոր ենք, տղերք, դեռ վրեժ կա, դեռ վրեժ ունենք հանելու։ Ես ուզում եմ այս ծաղիկները նվիրել բոլոր հերոսածին մայրերին, սրանք խորհրդանշական են, թույլ տվեք դնել բեմեզրին։ Եվ ձեր թույլտվությամբ մինչև կկատարեմ հեղինակային երգս, ուզում եմ մի բանաստեղծություն նվիրել մայրերին։ Ձեր որդիներն եմ գրում, ես ծնվեցի ու ապրեցի ինձ պարգևած քո աշխարհում, լույս աշխարհում, մայրին սուրբ։ Ես ծնվեցի կյանքի գունեղ քո գրկի մեջ մի հեքիաթ ու ապրեցի քո հեքիաթի, լույս հեքիաթի երազներում նյութական։ Չար ու բարի չկար այդ ժամ, չկար ցնորք, ողոքել, այդ ինչ լավ էր դրախտային ու սիրառատ բուրում ծոցը ոգեղե։ Ներիր մայրիկ, շուտ մեծացա, հայրենիքիս, հորս համար, մայր, քեզ համար ու գալիքի համար վես դարձա փարոս մշտաբոր, ու ես դարձա հույսի կամուրջ, հայոց մեծ տան ու հավատքի, մեր սուրբ հողի, մեր պատմական հեռուների ու այսօրվա ջահագիրը մշտավար։ Մայր, թող չթացվեն քո աչքերը, քո աչքերը մշտարթում, հայրենիքս, քո աչքերով ես պիտի տեսնեմ բիլ երկնային տեսիրքում։ Անկեղծ ասած վարանում էի, բայց թույլ տվեք ևս մի բանաստեղծություն իմ գրածներից կարդալ ձեզ համար։
Նրանցից ամեն մեկը, ապրելով ընդամենը 20 գարում, հասցրել էր սիրված լինել շրջապատում, հասարակության մեջ, դպրոցում, ընկերական շրջապատում, ստեղծել էր այնպիսի մարդկային փոխհարաբերություններ, որ հետ հայացք գցելով նրանց անձանց ճանապարհին, հասկանում ես, որ տղաներն այդ ամենուրեք իրենց պահել են արիապար. Անուն և հարգանք պետք եկան նաև հայրենի սահմանը պահելու նվիրական պարտականությունը կատարելիս, որի ժամանակ է իրենց կյանքի գնով նրանք ընկան հերոսաբար։ Հայր ընտանգանի, դու հանգիչ ծնիր, ես կրիվ կերթան, թշնամի եկել, սուրբով ստիրել, կրիվ է ուզում, կրվի ես կելնել, արձիվ գորդիներ, կրիվ եմ գնում, ոգները տամուր դու քողի դրեք, եվ հպարտ երեք, կրիվ եմ գնում, իմ չպնար մայրիկ, գլուխդ բարձր, քո տանգանինը կրիվ է գնում, գող հարևանս հողասան արգել, տունս է մտնում, կրիվ եմ գնում, էլ չեմ սպասում ոսովի գարում, հիմա էլ ես եմ կրիվ որոնում, իմ նախնիների արյան վրեժից, հիմա էլ ես եմ պատերազմ փնտրում, հիմա էլ նրանց մայրերը թողնան, ու նրանց մանկտի թող որ մեծանան, ու նրանց կանայք սև շորեր հագնեն, ժամս է եկել, էլ չեմ սպասում, վրեժից ապած կրիվ եմ ուզում. Կենացը խմենք մեր զինվորների, սահման այրենի պաշտպանների, թող երկու տարին, օրի պես անցնի,
շոգոհարգողների, նրանց անհամբեր սպասողների, համբերություն եմ սրտած ցանկանում, իմ օրնակների Տերն է միանում։ Որտեղ կա ծնում, կա նաև մահ, դա է պատկանը, կյանքի մեր ծմահ, բավարժան մահ էր, թող մենք չունենանք, մինչև կյանքի վերջ անարձում կնանք, լուր անունացանքով հիշեն մենք հիմա, կյանքի կարճուղի ունեցողներին, մեզանից անդարձ հալածողներին, բայց մեր հոգու մեջ, իրենց ուրույնտեղ ունեցողներին, և հաստատ գիտեմ, վերևից հիմա մեզ նայողներին, թող որ սուրբողը նրանք շիրիմի, միշտ հետև միմի։ Հավերժ փառք ու պատիվ ձեզ, ձեր սուրբ ծնողների համար հավերժ զինվոր մնացած մարդիկներ, դուք ձեր կյանքը տալով պահպանեցիք մեզ և հայրենին կերտեցիք ձեր անմահությամբ, ինչը մենք և եկող սերունդները պարտավոր ենք պահպանել սրբության նման։ Դուք եղաք ձեր սուրբ ծնողների արժանի զավակները, դուք աստուծոյ նման փայլատակեցիք և հերոսի անունը կերտելով հեռացաք կյանքից, վիշտ ու անասելի ցավ ու տառապանք թողնելով ձեր ծնողների սպասող աչքերում, որոնք ձեզ բանակ ճանապարհելիս լցված էին ուրախությունից և ուպարտությունից բխող արցունքներով, որ առողջ ու արմնական տղաներ են ճանապարհում բանակ, հայրենիքի հանդեպ պարտ կանձնելու համար, սակայն այս ահռելի դժբախտությունից հետո է նրանք արցունքաշարող, բայց պարտ աչքերով են հիշում իրենց հերոս զավակների և համոզված մրմնջում են հոգու խորտում աղոտքի նման։ Որդիս, գիտեր, ետ պիտի գաս, հայրենիքն է սպասում քեզ, նախնիներիդ իր ձենը հաս, հավերժության փառքին հասցնես, դապտեպսակն այդ փառահեղ, զարդարվեց բյուր ծաղիկներով, որոնք աճել, ծիլ են տվել, արցունքներից սրքացող մոր, ծնել են քեզ, կյանք բարգեղել, հայրենիքին արժան զավակ, բավ է արցունքի շահով թացվեն, ծաղիկներն այդ հար անթարան, ետ դարձիր ու տեր կանգնիր, քո իսկ երտած հայրենիքին, հերոսները հայոց ազգի պարտական են հայրենիքին, հայրենիքն էլ հպարտ քեզնով աչքը ճամփին սպասում է քեզ, ետ դարձիր ու ջերմ ժպիտով փարվի նրան ջերմ ու անկեղծ, դու քո պարտքը կատարեցիր ու ծնողներդ որբացան, բայց դու դարձիր, վերադարձիր, ոչ մի ծնող որ չսկա։ Հաղթություն եկավ, որդիս կգա, զորքը տուն եկավ, որդիս կգա, հոտից կար բերեց, որդիս կգա, գարը կար բերեց, որդիս կգա, պատը ճակ տվեց, որդիս կգա, մարգը չորացավ, որդիս կգա, ցավը խորացավ, որդիս կգա, մտավանկողին, որդիս կգա, փառք տանք հաղթողին, որդիս կգա, դժվար է շչում, որդիս կգա, հոգին էր փչում, որդիս կգա, բոլորեց տարին աչքը ձեր վկա, կարդացինք քարին, որդիս կգա։ Զորավոր է մայրիկներ թշնամին, նահանջում է, ողջ եմ ու անվնաս, կարդում, մոտենում է պատուհամին, ու կանչում է, եկեք, ողջ է տղաս, մթնշավի հետ նադաշտից գալիս, շանը լապ է տալիս, հավերի կունտ, կարկատում է, մաքրում, տխրում, լալիս, ինչքան է ուշքրի, զարդում է շուտ, օրենանց են կենում, դարով տալի, հանդիպում է, քիչ է անում ճկչա, այլայլվում է դեմքը փոստատալի, տուն է հասնում, եկեք, տխաս չկա, ձեռքին գիշերն ասեղ, ցերեկը պահ, ու սրտի մեջ վիշտ նա հինարի, ինչ որ ունի, չունի առած դրած, որբերին է տալիս այդիների, ու երազ է տեսնում, ոչինչ մայրիկ, հազար դուռ էր փակվի, մի բացը կա, վեր է թռում հանկարծ, ելնում տեղից, ու կանչում է, եկեք, տղաս կգա, ոտքը տալիս հազար քարը պութի, չի էլ հիշում, թե երբ, ինչ է ուտում,
մեկին տուն է կանչում, որ հաց ուտի, մեկին հաց է տալիս, որ տանի տուն։ Արդեն կրիվ չկա, հաղթել ենք մենք, հաղթություն հողի Բերլովին փառք։ Հանկարծ դուրը բացվում հրաշքի պես, ներս է մտնում որդին անակնկալ։ Ծկնտում է, որդում գիրկն է առում, համբուրում է, լալիս, լռում երկար։ Երջանկության ցավից սիրտը բռնում ու կանչում է. Եկեք, տղաս եկավ, ու գալիս է, պատից պատ է թռում, սեղանին է դնում ինչ կա չկա։ Հանկարծակի ցավից սիրտը բռնում ու ընկնում է. Եկեք, տղաս եկավ։ Thank you.
սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ երբ դառնում են դեպի քեզ, մխկտում է սիրտս անվերջ, քո տարաչի տաղեկես, դու գաղթական զավակների լուր շարքերից ուժասպար, եւ դուրերից, եւ շներից, տխուր, դատարկ ու խավար, զարկված հայրենիք, զրկված հայրենիք, խրնվում են մտքիս հանդեպ բանակները անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավար, ու ջարդարար ողմակները աղաղակով վայրենի ավարներով, ավելներով, խնջույքներով արինի, որ դարձրին քեզ մշտական սերուսուքի մի հովիտ, խեղճ ու լավկան քո երկերով հայացքներով աշուպիտ, ողբի հայրենի, որբի հայրենի, բայց հին ու նոր քո վերքերով կանգնած ես դու կենթանի, կանգնած խոհում խորհրդավոր ճամփին հնի ուղղի, հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ, ու խորհում ես խորի խորհուրդ տանջանքներում ծարանել, խորհում ես դու այն մեծ խոսքը, որդի ասես աշխարհին, ու պիտ դառնաս է երկիրը, որ ձգտում է մեր հոգի, լույսի հայրենիք, լույսի հայրենիք, ու պիտի գա համում կյանքի արշալույսը վարհակած հազար հազար լուսապայծառ հոգիներով ճառագած, ու երկնահաս քո բարձունքի Արարատի Սուրբ Լանջի կենսաշպիտ իր շողերը պտի ժպտան առաջին, ու պոետներ որ չեն պղծել իրեն շուրթերն անեցքով, պտի գովեն քո նոր կյանքը նոր երգերով, նոր խոսքով, իմ նոր հայրենի, հզոր հայրենի. Տղերքի ավելի բարձում ունացի, տիպան աստերին աստերահանգան, ու մրմուր սվեց մեր ծանակացի։ Բարձունքը մերն է, տղերքը չկան, ձեր կյանքի հաշվին ոնց եմ ապրելու, որդապաշտորը զինով զրահած, ու մտնած հոգուս չակները խուլ, ոնց բացում հինդու նվագի առաջ, անուններ չեմ տա, Սուրբ են բոլորը, պստի հոգսերի մեջ են մոլորել, իմ պոտենցիալը գալիքն են խոսում։ Ու որ իմն ես դու, ու որ քոնն եմ ես։
ուշի դու հետ որտես, դու ձուր ստասունցի, մենք ես երբեք չենք մորանա, շուտ վերադարձի. Հավատեցին բանան դարձան
Thank you.
հայոց հազարամյա սրտի բացվեց, հայոց արիականության ախնոց վկաս սրբազան ուակտոր ու շաղախված է անհաշիվ հայորդիների արյապ, որ շենացելու դեռ հայրենադարձվելու է մեր հանապազորյա քրտինքի և ազգային համախմբման միջոցով։ Ձոն մեր հայրենիքային չքնաղագույն գավառին, իր բաժին դառնակացր ճակատագրին, իջ վերքերին ու դպրատներին, աղբյուրներին ու երկնահազ լեռնաշղթաներին, գյուղերի, քաղաքներին ու մարդկանց, և վերջապես այդ ամենն իր կրծքով երբևէ պաշտպանած ու դեռ հսկող հայորդիներին, Արցախը, Արա Գևորգյանը, դհոլների նվագակցությունը շարքային Վրեժ Մելիքյանի և Նորայր Մկրտչյանի։
պարեք անդոգի ու մարանդոգի ձեզերի ծաված, հայքի բոլոր գավարներ և աշտանի չորս սակներ կասած մերհի քոչարի, մշոր խը։ Să te înseamnă eu.
Այստեղ եմ հրավիրում Զարենջակ գյուղի գյուղապետ պարոն Սևադա Մանուկյանին։ Հույս սերեկույթի հարգելի մասնակիցներ, իրոք ես ժամերի ընթացքում բոլորս յուրովի վերապրեցինք դաժան օրերը պատերազմի։ Պատերազմ, որ ոչ մեկիս անտարբեր չթողեց, ամբողջ ազգը, ամբողջ աշխարհով մեկ ծնրված։ Ցավոք ունեցանք շատ կորուստներ, ունեցանք, քանի որ մեր զինվորը, մեր սպան պայքարում էր աշխարհի զարկացած զինված բանակների դեմ, հերոսակների, վարձու հերոսակների դեմ էր պայքարում։ Բայց պայքարում էր առյուծաբար մեր բանակը, մեր սպաների գլխավորությամբ, արել են ամեն ինչ։ Ունեցանք շատ կորուստներ, բոլորս, դեռ ոչ մեկս էլ ուշքի չենք եկել այդ ամեն ինչից հետո, ու ունեցանք նաև մեր հարևանը, մեր ընկերը, մեր երեխաների կորուստը, ունեցանք մեր Դավիթի կորուստը, զոհվեց Հերուսաբար։ Տղա, որ ցես մի քիչ էլ բան ասեմ, սրպած թրի ձեր ես շերտեքում, Հերուս իրոք, հերուս ծրա էր,
Լույնը մեր գրիքորն էր, լույնը մեր այսօրվա ողջ առողջ պետամաներն են, որ մեր հետ են։ Իսկ է, ունենք մեր Արմենն ու Հովսեփը վիրավոր են վերադարձել, բայց բոլորը, մեր Արթուրը, մեր Վալերը, մեր Բորիսը, մի խոսքով տղերները, որ անվանական չեն մասնակցեցին, այլ անվանական նորից չգնեմ, չնայած չեմ զնանում, հերոսաբար են պայքարել, թշնամուել, այդ տղաները մինչև բանակ գնալել են, հզոր տղաները եղել միշտ, հասկացող, սովորող, գիտակից, ես մի բան ասեմ, որ այդ մեր Դավոյի հետ կապված, մի քիչ շատ էի հետ, վիճում դիճում էի չի, համար ծխել, ես Հակոբի դուրը որ բացեր, գնում էր դուրոց, հետ ես գալիս, մի ժամերը հետ ես գալիս, տեսնում էի, համ բարմանակ էր դրած, համար տեսնում էի, որ պաշվարից տեսնում էի, Դավոյ եկան, մտարավում, գնում էի հետ ես այդ առունջան, չի կարելի այ մի օր դեռ չմանացեց ասիանը ցանգրագետ մնացիք ճու, ասես չեմ անգրագետ, դեր բանգետ, ասես մտեք նա գոնանան որ ասարը տեսնեն, պատկերացրեք, արդաս անեց, ես ընտեք, ձերկերը սվերը պաշտացի ասես ավատ տարը, մենակ տեղրում է, բերեց ապել են ճիշտ, մաքուր, բայց մինչ շարունակում է, կյանքը շարունակում է, ու փառք ասում, որ շարունակում է, ու շարունակության մենք տեսնում ենք հետևանքները, որ այսօր կարողանում ենք հիշել է մեր տղերքի, որոնք շատ պիտանի էին, ամենը իր ձևով, մեր Գրիշան օրինակ շատ լսել են, շատ են լսել, որ շատ լավ գիտելիքներ էր տիրապետում, շատ փայլուն ապակա ուներ, բայց դժվար խաղարը խրեց այն կյանքը, մեր շատ դարջային։ Ու այսօր մենք վերհիշելով ենք որերը ամեն ինչ է, պարտական ենք, ես ինչ շնորհակալական խոսք եմ ուզում ասել ուղղել, իհարկե նաև ասեմ, որ երեք մեր խոշորան ծանցամայի ղեկավար պարոն Սարգսյանն էր, այցելություն կատարեց Շիրմի, ու խնդրեց, որ փոխանցել շնորհակալական խոսքը, պարոն հրամանատար, պարոն այդ սպաներ, սիրելի զինվորներ, մեր դպրոցի սիրելի ուսուցիչներ, աշակերտներ, որ կարողացաք կազմակերպել այս գերեզի քուշ ցերեկույթը, ու տխելով ամեն մեկը սիրովի, մի քանի անգամ լսելով, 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 դատարկելով, բայց հույսը արտանում է, հույսը կա, որ կյանքը շարունակվելու է, ու մեր բանակը երի հաղթական դաշարներ է ամենում, ու միշտ որ մի թուրքը ու իրեն հաջակցողները ունենան են ամեն ինչ, մի օր էլի կարելի է, սիրելի զինվորներ, որ հան, չգիտեմ, չեմ են կարողանում զստեր խոսքել ես ասեղը, բնութագրելու դրանց, շակալի նման փախնելու են էլ ձեր տեմից, աստատ, դուք ամուր մնացեք, ձեզ բարից առայություն, աստված ես պահապան, մեր բանակին, մեր զինվորին, մեր սպաներին, ու դա աստված, որ խաղաղությունը տիրի երկրում, տիրի մեր սահմաններին, ու ոչ խեղճության, ոչ պարտվողի հոգեբանության ավարտվի, այլ լինի արժանապատիվ խաղաղություն, ձեզ բարեցառայություն, շնորհակալություն ձեզ, պարոն հրամանատար, ձեզ մեր։ Զարինջա գյուղի միջնակարգ դպրոցի տնորեն տիկին Շողիկ Ստեփանյանը։
հավաքվել էինք այստեղ այս հուշտ ցերեկույթին, որը նվիրված էր 44 օրյա պատերազմում զոհվածների հիշատակին։ Ցավով, բայց միևնույն ժամանակ հպարտությամբ ենք հիշում մեր դպրոցի սաներին, ովքեր ոչ միայն կրվեցին, այլև իրենց կյանքը տվեցին հանուն հայրենիքի։ Մեր դպրոցի յուրաքանչյուր աշակերտ պատվով է հիշելու և մեծարելու նրանց, մեր հերոսներին։ Դավիթ Արաբոյանի անունով դպրոցում անվանակոչվել է դասասենյակ։ Դավիթի լուր հայացքի ներքո դպրոցը դեռ շատ սաներ է ընդունելու և ճանապարելու, որոնք կրտվելու և դաստիարակվելու են մեր հերոսներին արժանի հայրենասերներ։ Այս ցերեկույթը հնարավորություն տվեց ևս մեկ անգամ հիշելու և մեծարելու մեր սաներին, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել մայոր պարոն Վարդանյանին և նրա զորամասի տղաներին։ Շնորհակալություն ձեզ, որ ձեր ջանքերի շնորհիվ կազմակերպեց և մեր դպրոցի աշակերտների հետ այս համատեղ միջոցառումը կայացավ։ Հուսով եմ, որ հաջորդ միջոցառումը լինելու է նվիրված հաղթանակին և կայուն խաղաղության հաստատմանը մեր հայրենիքում։ Շնորհակալություն ձեզ։ Խոսափողը փոխանցվում է Զարինջակ գյուղի միջնակարգ դպրոցի Դավիթի և Գրիգորի դասղեկ պարոն Սևակ Թորոսյանին։ Սիրելի ծնողներ, սիրելի որդեգորուս ծնողներ, ընդունեք իմ խորին խոնարհումը ձեր տղաների հիշատակի, ինչպես նաև ձեր առջև։ Խոնարհվում եմ ինչպես ձեր որդիների, այնպես էլ այս և արցախյան բոլոր պատերազմերում զոհված տղաների առջև։ Խոնարհվում եմ, բայց չեմ կարող ձեզ փոփանքի խոսքեր ասել, որովհետև ոչ մի խոսք չի կարող ձեզ փոփել։ Բայց կա մի այլ բան, որը կարող է ձեզ փոփել, և դա այն իրականությունն է, որ այսօր կա։ Այս ամենը ունի երկու կող, ձեր որդիները չեն զոհվել, ձեր վշտի, ողբի և տառապանքի համար։ Նրանք ընկել են հանուն ապրեցնելու, հանուն վաղվա խաղաղության և հանուն Հայաստանի։ Եվ Հայաստանի վաղվա բոլոր խաղաղ առավոտներում նրանք լինելու են, բոլոր արևաբացերում, այդ արևի շողերում նրանք ժպիտը լինելու են։ Նրանք հեռացել են ձեզանից, բայց նրանք մեր բոլորի մեջ են և ապրելու են հավերժ և հարկելի ներկաներ։ Խոսք ունեմ նաև ձեզ և մեր բոլոր ժողովրդին թույլ տվեք ասելու, որ մենք ուզենք, թե չուզենք, կա մի ճշմարտություն, որ մեզանից անկախ գործում է։ Ամեն ինչ ունի իր գինն ու արժեքը։ Եվ ցավոք սրտի, այո, անկախ հայրենիքի և պետության գինը սա է։ Եվ ապրելով այս հայրենիքում, այս պետությունում պետք է ուղղակի արժանի լինենք այս թափված հայրենիքին։ Պետք է մեր ապրելով արժանի լինենք, ապրեցնելով։ Այս հանկախությանը պետք է գիտակցենք ամեն ինչում, ամեն գործում, առօրյա, հասարակ, սովորական, դուրս գալիս, ներս մտնելիս, որ այս պետության, այս հանկախության խաղաղորվա համար լույսի պես տղաներ են կյանք տվել։ Եվ միայն այդ ճանապարհով կարանք ախենք հետագա ողբերգությունը և թույլ չտան, որ թշնամին կարողանա ծուռ մտքով նայել սահմանից այս կողմ։ Նորից ու նորից խոնարհվում եմ, խոնարհվում եմ նաև մասնակցած մեր մյուս տղաների առջև, նրանց ծնողների առջև։ Եվ շնորհակալ եմ բոլորիցը, և փառք Աստծո, որ մյուսներդ ողջ վերադարձաք։ Խոսք ունի ասելու Դավիթի և Գրիգորի ընտանիքների մտերիմ բարեկավ և համագյուղացի Արկադի Հարությունյանը։ Հարդելի ներկաներ,
Ես շատ երկար ասելություն եմ, բայց մեր բանսն եմ բոլորիս համար, ես ցավ ու դարդը մեզի սաղիս մներին մտել եմ, ես գտել եմ իմ կյանքում, բոլորիս կյանքում մեր ես համար գյուղատիներով, որ ես վիշտը ցավը սաղիս համար է, ես մի անգամ էլի եմ ասել, էլի եմ կգնեմ, եթե մենք չաշիվենք ես Անուշ երեխեքին մեր երեխեքը կյանքում Հայազդին փրկություն չի եղել։ Ես համոզված եմ, որ այսօր մեր համատյուղացիները, մեր ներկայացնող նոր ժողովուրդը սաղել իմ հետ համակարծիք է։ Երբ որ այդ ցավը բոլորիս է, նշանակում է տարբերություն չկա, այսօր Անդրիկի որդին է, Մուգուչի որդին է, իմ որդին է, բոլորս հավասարաչափ տանջվում ու չարչվում, մենք ցավ ենք ապրում։ Բայց երկու խոսք ուզում եմ այսօր նվիրեմ Հադուց, այսօրվա կազմակերպիչներին, խորին շնորհակալություն մեր Անուշ համայնքի կողմից, պարոն Բարդանյան ջան, շատ եմ կնդրում, այսօր դու այն լավ Անուշ հրամանատարն ես, որ ես մեր ամբողջ համայնքը յուրաքանչյուր մեկս, եթե մի քիչ դաժե ծանոթ եղնիքու հետ, մի անգամ քու բառը լսելով, յուրաքանչյուրս պատրաստ ենք մեր հարազատ երեխուն չէ, մենք էլ հետդ աշխարհի ծերեկանք, որպես դասիարակական լավ, զամպալի քու հրամանատարների հետ միասին, խորին շնորհակալություն համայնքիս քեզ, եսօր ժողովուրդ ջան, ուզում եմ մեր բանով էլ, իմ Անուշ աղբորը երկու բառով Երանի տեղ մի մեջ եսամ, հետո Հայկ ջան, իմանանք, այդ Անուշ բալի աշխարհսի ճենասնոր, քեզ էլ մեր համայնքով, համարենք մերն ու աշխարհս ծանք, եսօր մենք էլի շնորհակալ ենք քեզնից, որ այդ կնոջը տարել են հիվանդանոց, մի հատ որդի ունի Հայկս, ես որ նորից ցարսած ծնունդ պետք ունենամ։ Ասված կա, Հայկ ջան, էլի որդ տղա ծնվի, մենք ուրախ ենք քեզանով, ախպեր ջան, հպարտ եմ, որ դու կաս, հպարտ եմ, որ քո պես հրամանատարություն կա, ես որ բանալու, մենք պատրաստ ենք մեր բալեկով, երեխեքով, աղջիկներով, թե փոքրով, մեծով, քո հետ մենակ այդ ուղղությունը, այդ ուղեղի զարկացած, զարկացումը ինչ կա, հայրենասիրությունը նվիրես մեզ, մենք պատրաստ ենք, թե թիկունքում, թե առաջնագծում քո կողքին ելնենք։ Ժողովուրդ ջան, մի հատ ընդդիր ազնվորությունը, ես երկրորդ անգամ եմ տեսնում երրորդ, բայց ասում ելնենք, թող մեր բանակում ելնի յուրաքանչյուր հրոպե այս տեսակի հրամանատարն էր, այս տեսակի մարդ, որը կրում է մեզի տանի դիպա պատերած, դիպա հարտանակ, ապրիստ ու Հայկ ջան, բարով ծնվի քո ճորպը, շնորհակալություն խորին, հրամանատարություն, ձեզ էլ բոլորիցը շնորհակալ եմ, ապրեք, երկար կյանք, պատրաստ ենք ձեր հետ մարդնչելու, պայքարելու, հարի թուրքին զատ կծնենք։ Խոսափողը փոխանցվում է Զարինջա գյուղի միջնակարգ դպրոցի Դավիթի և Գրիգորի Զինվեկ, պարոն Նվեր Պարոնյանին։ Արցախյան պատերազմը երկրորդ պատերազմն էր, որը տեղ էր ունենում Արցախի և Ադրբեջանի միջև։ Պատերազմը սկսվեց 2020 թվականի սեպտեմբերի 27-ին և ավարտվեց նոյեմբերի 10-ին։ Մարտական գործողությունները տեղ ունեցան Արցախ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով։
Պատրաստ մը նշանակալի դարձավ ատսների նորագույն տեխնիկայի եւ ցանը հրետանու այլամասշտաբ ռազմական գործողություններով։ Մարդական գործողությունների բացահայտ միջամտում էր Ադրբեջանի օգնությունը ցույց տալիս Թուրքիան, որի պատճառով ունեցան բազմաթիվ զոհեր եւ ահներ կորազներ, ինչպես նաեւ տարածքային զգալի կորուստներ։ Չնամի պետությունից ազատացած համատեղ պատերազմում զոհված հազարավոր հերոսների թե Դավիթ Ավոյանը։ Այսօր եւ միշտ մենք հարգանքի դուրս ենք մատուցում նրա հիշատակին, հասկանալով նրա առաջի հերոսականությունը եւ նշանակությունը մեր երկրի ապագայի կերտման գործում։ Այսօր նրա հիշատակի օրն է եւ մենք հիշում ենք նրան իր բնավորությամբ, ձայնով, նրա հետ ասկացրած ամեն մի դասով եւ դասամիջոցով։ Մեր բոլորի պատկամն է, որ յուրաքանչյուրս մեր տեղում ամենայն պատասխանատվությամբ լցվենք մեր գործին, հանուն հայրենիքի հզորացման։ Մենք չենք կարող մոռանալ նաեւ այդ օրերին ազգային բանակի շարքերում իրենց ծառայությունը կատարող զանգյարի միջնակարգ դպրոցի նախկին աշակերտներին, որոնք հավատարիմ մնալով իրենց զինվորական եղմանը պայքարեցին երկրի սահմանների պաշտպանության դիրքերում։ Նրանք էին Հակոբյան Գրիգոր, Աթոյան Հովսեփ, Հակոբյան Արմեն, Մխիթարյան Թաթուլ, Գալստյան Արթուր, Ավելիսյան Վալոդյա, Ավելիսյան Բարիս, Մելոյան Վալեր, Ավոյան Արտյոմ։ Շնորհակալություն ընկեր Վարդանյան, այսպիսի ծերունի համար։ Խոսք ունի ասելու քառորդյա պատերազմի մասնակից քաղաք Երևանի թիվ 10 գրադարանի տնօրեն ռեժիսոր Զեփյուր Սարդալյանը։ Հարգելի ներկաներ, հարգելի մասնակիցներ, մեզ հնարավորություն ընձեռնեց այս միջոցառման տեսքով մեր խոսքը ասելու Դավիթի Գրիշայի ծնողներին, պատերազմի մյուս մասնակիցներին մեր շնորհակալությունը հայտնելու, բայց մենք մի բան ոնց որ թողեցինք իսկ, մենք շնորհակալություն չհայտնեցինք այս ամենը կազմակերպողին եւ այս հնարավորությունը մեզ ընձեռողին եւ շատ-շատ շնորհակալություն Արմանին, Արման ջան, շնորհակալություն կազմակերպելու եւ նման հնարավորություն ընձեռելու համար, շնորհակալություն։ Yankıs kadam hayır ölü kız
զորիս աստում պատիվս ինձ, զենքս որդուս իր սերս մայրերի կտա։ Նպարտայած բարի ժպիտ, վերջի խոսկեր պատիվում նայնց, իմի եկան մածիսի պես դու միշտանգում այոց պանած պատիվում նայնց։ Thank you.